Ազատության հրապարակում մարտի 1-ի հանրահավաքը սկսվեց 1 րոպե լռությամբ։ Անուն առ անուն հիշատակվեցին 2008 թվականի մարտի 1-ի բոլոր 10 զոհերը։ 10 անմեղ արյուն հեղվեց։ Բայց այդ արյունը անտեղի արյուն չէր։ Բոլոր զոհերը զոհվել են խաղաղության ճանապարհին, ժողովրդավարության ճանապարհին, արժանապատվության ճանապարհին, երկիր կայացնելու ճանապարհին։ Մեր զոհվածների անուններն են. Տիգրան Աբգարյան, Տիգրան Խաչատրյան, Գոր Քլոյան, Արմեն Ֆարմանյան, Դավիթ Պետրոսյան, Հովանես Հովանիսյան, Սամվել Հարությունյան, Զաքար Հովանիսյան, Գրիգոր Գևորգյան, Համլետ Թաթևոսյան։ Հանրահավաքի հարթակից Հայաստանի Դաշնային Հրամանատարների խորհրդի անունից ելույթ ունեցավ Խաչիկ Ավետիսյանը։ Նա կոչ արեց քաղաքական ու քաղաքացիական միավորումներին համախմբվել համաժողովրդական խաղաղ ապստամբություն իրականացնելու համար։ Հրամանատարների ռազմադաշնային խորհուրդը կոչ է անում հրաժարվել առանձին անջատ ընդվզումներից և այս պահից սկսել համազգային մոբիլիզացիա։ Ելույթով հանդես եկան նաև Լյուդմիլա Սարգսյանը, Վահագն Խաչատրյանը, Ստեփան Դեմիրճյանը, Հրանտ Բաքրատյանը և Լևոն Զուրաբյանը։ Լևոն Զուրաբյանն ասաց, որ ոչ իշխանական ուժերը, հայ ազգային կոնգրեսը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, հայ հեղափոխական դաշնակցությունը ու ժառանգությունը միասնական ճակատ են ստեղծել իշխանությունների դեմ։ Զուրաբյանի խոսքով իրենց համագործակցության ձևաչափը թույլ է տալիս ձևավորել քաղաքական օրակարգ և այն պարտադրել իշխանություններին։ Հերթի մեջ է կառավարության անվստահություն հայտնելու հարցը, և ես այլևս չեմ բացառում, որ ինչ որ պահի 4-ի ձևաչափը դնի նաև Սերժ Սարգսյանի պաշտոնանկության հարցը։ Հանրահավաքն ավարտվեց հայ ազգային կոնգրեսի նախագահ, Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Դեր-Պետրոսյանի ելույթով։ Հաստիացնում եմ, որ հայ ազգային կոնգրեսը լի է վճռականությամբ մինչև վերջ հասցնելու մարտի 1-ի խնդիրը, դրա պարտակումը համարելով ոչ միայն սրբապղծություն զոհերի հիշատակի հանդեպ, անբարոյականություն նրանց հարազատների նկատմամբ, այլև պետականության հիմքերը խարխլող զազրելի հանցագործություն, որը հասարակությունը իրավունք չունի մոռանալու կամ ներելու և որը անպատիժ չի մնալու։ Իսկ այժմ, անցնելով հայ ազգային կոնգրեսի հետագա աներիքներին, անհրաժեշտ եմ համարում նախ և առաջ պարզել, թե ինչպիսի խնդրի առջև է այսօր կանգնած մեր երկիրը։ Որն է մեր խնդիրը? Հավաքվել ենք այստեղ, խորհրդարանում քննարկումներ են տեղի ունենում։ Վերջապես պարզել ենք այն խնդիրը, որի շուրջ պետք է ժողովուրդը համախմբի։ Դա խնդիր չի, խնդրի լուծման բանալի է դա։ Հասկանալի է։ Հասկանալի է, որ մաքսային միությունը, Հայաստանի անդամակցությունը այլևս անշրջելի է։ Ինչ կուզեք արեք, ում սա դուր կգա, թե դուր չի գա։ Սա այլևս անշրջելի է։ Իսկ եվրոինտեգրումը տեսանելի ապագայում անհնարին։ Ըստ այդմ, թե կոնգրեսը, թե ընդհանրապես որևէ քաղաքական ուժ իր հաշվարկները կատարելիս, այսուհետև պարտադրված է մեկնել այս անժխտելի իրողությունից, քանի որ դրա անտեսումը, ծնելով սին պատրանքներ ու կեղծ օրակարգեր, կարող է հանգեցնել լուրջ սխալների ու վտանգավոր հետևանքների։ Այս իրողության հաստատմամբ ինքնաբերաբար տրվում է նաև մեր դրած հարցի պատասխանը։ Այն է, Հայաստան այսօր կանգնած է մաքսային միությունում այնպիսի արժանապատիվ իշխանությամբ ներկայանալու խնդրի առջև, որը թե երկրի ներսում, թե արտաքին աշխարհում վայելած հարգանքի ու վստահության շնորհիվ, ի վիճակի է այդ միության ընձեռած հնարավորությունները
առավելագույնս ծառայեցնելու մեր ազգային շահերին, իսկ բացասական անդրադարձումները հասցնելու նվազագույնի։ Ահա սա է խնդիրը, ուրիշ խնդիր այսօր չկա։ Ես չեմ ուզում այս հանրահավաքում հասարակությանը խաղաղ իշխանապողության ճանապարհային քարտեզ առաջարկել։ Հերո մնալով կոնգրեսի դաշնակից խորհրդարանական խմբակցություններին քաղաքական օրակարգ թելադրելու մտադրությունից, այդ քարտեզը նրանք կոնգրեսի խմբակցության հետ համատեղ նրանք միասին պետք է մշակեն, եւ կարծես թե այդ ուղությամբ առաջին քայլերն արդեն արվում են։ Հանրահավաքին հաջորդեց ոգեկոչման երթը, որն ավարտվեց Միասնիկյանի արձանի մոտ։ Երթի մասնակիցները ծաղիկներ դրեցին արձանի պատվանդանին, ի հիշատակ 2008 թվականի մարտի 1-ին սպանված 10 քաղաքացիների։ Արփի Մախսուդյան, Գևոր Քարոյան, Սարգիս Խարազյան, Սիվիլնետ։